Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտում գործընկեր կանանց միամսյակը շնորհավորելու համար տոնական միջոցառումների անցկացումը ձևավորված ավանդույթ է։ Մարտի 8-ի նախորեին իրենց կատարումներով մանկավարժականցի կանանց եւ աղջիկներին շնորհավորեցին ուսանողները։ Ներկայացնում է Արմինե Հարությունյանը։ Տոնի պատմությունը ավանդաբար կապվում է Նյու Յորքի տեքստիլագործ կանանց, այնուհետև Կլարա Ցետկինի անվան հետ։ Առաջին անգամ կանանց միջազգային օրը նշվեց 1911 թվականին Ավստրիայում, Գերմանիայում, Դանիայում եւ Շվեյցարիայում։ Ռուսաստանում սկսեցին տոնել 1914 թվականից։ Սանկոցի ծովին կանանային իմերոս ուրախություն։ Գեղեցիկին և Մայրությանը նվիրված տոնի ոգևորությունը մեծ է Գյումրիի պետական մանկավարժական ինստիտուտում։ Մանկավարժականցիները գեղեցիկ խոսքերով և շնորհավորանքներով օրը դարձրեցին իսկական տոն։ Ուշադրությունը որպես ամենամեծ նվեր, իսկ որպես գնահատում կատարված աշխատանքի, պատվոգրեր և ծաղիկներ գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին։ Այսօր պարտք ենք համարում, որ մեր սիրելի կանանց, մեր մայրերին մատուցել մեր սրտի խոսքը, մեր երախտիկը։ Կինը բնության գլուխ գործոցն է, նրա մեջ միահյուսվում են սերն ու բարությունը, հմայքն ու առաքինությունը, նրբությունն ու նազանքը, միևնույն ժամանակ ուժն ու ամրությունը։ Դահլիճում տիրող բարձր տրամադրությունն ու ժպիտներն են միջոցառման լավագույն գնահատական ու շնորհակալությունը։ Արմինե Հարությունյան, Արտյոմ Ադամյան, ԿՊՄ-ի լրագիր։ Մարտի 7-ին մանկավարժականի ճեմասրահը զարդարում էին գեղանկարչուհի Անժելա Մանվելյանի կտավները՝ «Կին, գարուն, մայրություն»։ Հայաստանում նկարչուհու առաջին անհատական ցուցահանդեսի հիմնական թեմաներն էին նվիրված մայրության և գեղեցկության միամսյակին։ Գեղանկարչուհու աշխատանքները մանկավարժականում կշարունակվեն ցուցադրվել մինչև ապրիլի 7-ը։ Ցուցահանդեսը շատ հաջողված է, ես պետք է ասեմ, շատ գեղանկարչական է, կատարված է բարձր մակարդակով, հոգով, զգացմունքով, ինքը բնության հետ պաշտպանելով իրեն կապը, մնացել է հոգի հարազատ ու իր սեփական պրիզմայի միջով անցկացնելով այդ բնության և մաշտու կապը վերարտադրել է կտավի վրա։ Ինձ դուր է գալիս դիմանկարը, մաշտու էությունը, մարդու բնավորությունը, մարդկանց հարաբերությունը և դրա համար է գերիշխովը դիմանկարներ են։ Թեկուզ նատյուրմորտ է նկարված, բայց էլի գարուն է, դիմանկարներ կան, էլի գարնանն է նվիրված։ Մայրության և գեղեցկության տոնի ընկալման նրա խորհրդի և այդ օրվա սպասելիքների մասին իրենց տեսակետները մեր տեսախցիկի առաջ հայտնել են մանկավարժականի կին դասախոսները։ Ամենայն շարժան մարտի 8-ին ինձ համար եղել է մի 10 տարի առաջ, երբ իմ աղջիկները առաջին անգամ որոշել են մի ամբողջ տարվա ընթացքում հավաքելով գումար, որոշել էին մարտի 8-ին նվեր գնել, և երբ ես մտածում, իրոք զգացվում էր իրենց դեմքի արտահայտությամբ, զգացվում էր ինչ ներքուստ բարձր տրամադրություն ունեին, ինչ բարի գործ էին կատարել, և երբ նվիրեցին ծաղիկները և օծանելիքը, կարծես իրենց համար ամենակերագույն պահն էր, և նույնն էլ կարծես ինձ համար էր այդ պահը։ Իսկ իմ կյանքի ամենակարևոր նվերը իմ Լիլիթն է։ Եղանակի փոփոխություն է, սպասումների շրջան է, և բոլորը ուրախությամբ տոնում են։ Եվ այսօր կան այդ վստահ բոլոր ոլորտներում ներկայացված են, ինչու տոն չունենան։ Ես չեմ հիշում 15 տարվա ընթացքում մի հատ մարտի 8, որ մենք ամբյոնը միասին չնշենք։ Մարդ ամեն ինչ կարող է կյանքում մոռանալ, բայց կա մի կերպար, որը մեր արքետիպն է, դա մոր կերպարն է։ Եվ մայրի մանուշ վանգին, ույս խորշոմներ ու կծեր կոտեմքին, այս սիլոգիզմը ինձ համար կյանքի նշանաբան է։ Желаю, чтобы молодое поколение было счастливым, радостным, веселым. Они жили бы хорошо, обеспеченно, потому что это тоже немаловажно, значит, и себя чувствовали людьми. Սիրելի տղամարդիկ, մի զլացեք թեկուս մեկ ծաղիկով շնորհավորել ձեր սիրելիներին։ Ծաղիկները կանանց համար ամենահաճելի նվերներն են, իսկ ամենասպասվածը սերն ու ուշադրությունը։ Ժ
ժպտացեք սիրելի մայրեր, ձեր ժպիտները գեղեցկացնում են կարունը, ջերմացնում մեր հոգիները։ Նույնիսկ ամենասովորական կնոջը հնարավոր է բացառիկ դարձնել։ Միշտ բացառիկ եղեք, սիրելի կանայք։